Ապրիլի 11-ին ոստիկանության Դիլիջանի բաժին դիմաց գյուղացին պատմեց հետևյալը. Գիշերն անայտ անձինք կոտրել էին Հաղարծինի Տախտի Հողեր թաղամասի գոմերից մեկի պատուհանն ու հենց պատուհանով գողացել նրա մոզին 180,000 դրամի վնաս էին պատճառել։ Իսկ ինչու էր ենթադրվում անձինք եւ ոչ թե անձը, որովհետեւ մոզին պատուհանից հանելը մի մարդու ուժի բան չէր։ Ոստիկանության Դիլիջանի բաժնի աշխատակիցները Հաղարծին մեկնեցին։ Առավոտը ժամ 6-ն հերս ազանգել, որ անասունին տալ են պատուհանով։ Երկու հատ մոզ յալեն։ Երկուսն հանել են, մեկը թոկը վրան փախել է հետ եկել, մեկը տարել են։ Բանալին վեշնի այստեղ է։ Իրանք թե չեն իմացել, թե չեն ֆայմել, սիրուն բաց կանեն կտանեին։ Շուտով տեղեկություններ ստացվեցին, որ անասնագողությունը հնարավոր է կատարած լինեն հաղարծինցիներ Վահագն Պողոսյանն ու Արման Աղաջանյանը։ Երկուսն էլ նույն օրը գյուղից բերման ենթարկվեցին ոստիկանության Դիլիջանի բաժին, որտեղ էլ տվեցին ինքնախոստովանական ցուցմունք։ Պատմեցին, որ մոզին բեռնատար մեքենայով տեղափոխել են Գեղարքունիքի մարզ, Ծովագյուղում վաճառել, ստացել գումարի մի մասն ու եթե ոստիկանները չխանգարեին, մյուս մասն էլ կստանային։ Հետո 40,000 դրամ են գերցը 40-ը պետք է տային, այնը չկարեցան որ տան։ Ծովագյուղում անասունը մորթել դեռ չէին հասցրել եւ ոստիկաններին հաջողվեց գողոնը տիրոջը վերադարձնել։ Փաստի արդի ոստիկանության Դիլիջանի քննչական բաժանմունքում քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Վահագն Պողոսյանի եւ Արման Աղաջանյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Նախաքննությունը շարունակվում է։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունիսի 2-ից 3 ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 16 դեպքից բացահայտվել է 12-ը, կողոպուտի 3 դեպքից 2-ը, խարդախության 10-ը, ապօրինի ծառահատման եւ խուլիգանության մեկական դեպքերը բացահայտվել են։ Բացահայտվել է գողության 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 4, գողության 3 եւ խարդախության 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 11 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 23-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության Վանաձոր քաղաքի Տարոնի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Լոռու մարզի Դարպաս գյուղի բնակչուհի 1953 թվականին ծնված Հասմիկ Պետրոսյանը, որը մայիսի 23-ին տնից դուրս է եկել եւ չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Հասմիկ Պետրոսյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության Տարոնի կամ մոտակա բաժին։ Հունիսի 2-ին ոստիկանության կրթահամալիրում անցկացվեց կլոր սեղան քննարկում երեխաների քրեաիրավական պաշտպանության հիմնահարցերը Հայաստանի Հանրապետությունում թեմայով։ Քննարկմանը մասնակցում էին հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ոստիկանության տարբեր ստորաբաժանումների աշխատակիցներ, ոստիկանության կրթահամալիրի դասախոսներ եւ ուսանողներ։ Ողջունելով քննարկման մասնակիցներին, ոստիկանության կրթահամալիրի պետ, ոստիկանության գեներալ լեյտենանտ Հովհաննես Վարյանը նշեց. երեխաների իրավունքների պաշտպանության մասին պետք է խոսել ու դրանով զբաղվել ոչ միայն երեխաների պաշտպանության օրվա առիթով, այլ միշտ։ Այդ հարցը մշտապես պետք է պետության ու հասարակության ուշադրության կենտրոնում լինի։ Քննարկման մասնակիցներն իրենց ելույթներում անդրադարձան թեմային առնչվող մի շարք խնդիրների, եղան կոնկրետ առաջարկություններ։ Քննարկման ավարտին մասնակիցներին տրվեցին ոստիկանության կրթահամալիրի շնորհակալագրեր։